Ուրեմն այսօր գուզեի խոսենք մկրտության խորհրդի մասին, որ մկրտությունը ինչ է, մկրտությունը ուրդերեն հարաչ եգավ։ Բայց ինչ կան մտածեցի տարդութի միտքիս մեջ, եթե մկրտության մասին միտք խոսենք, պետք է մկրտությանեն առաջ մենք խոսենք կահանայության մասին։ Ինչպես որ կու առաջար գտալ աներ, որովհետև ինչպես գիտեք մեր եկեցին ունի 7 խորհուրդներ, որ օրինակները դամ բսակը, մկրտությունը, բադարակը, հաղորդությունը, ուրեմն այս խորհուրդներու մեջ են, նաև է կահանայության խորհուրդը։ Կահանայություն ինչ է, այսինքն այլ խոսքով ցեր հասկացած լեզվով ասեմ դերհայրություն։ Ուրեմն միայն ասեմ ձեզի պամը, որ գրնալ լալ բոլորը չեք գիրեր, հիմը եկեցին կահանայությունն է։ Ինչպես, այսինքն ունենք սպասան, ունենք եպիսկոպոս, արքեպիսկոպոս, կաթողիկոս եւ այլն այս աստիճանները, բայց երբ որ կբարձրանան խորան, որպեսի բադարակն են, դեղը մգուկա, եթե նկատացեք, ուրեմն կհանեն իրենց խաչը, կհանեն իրենց հավելյալ զարդերը եւ այլն, եւ կվերադառնան կահանա։ Այ ազգարա ուրիշ նշանակություն ունի, ուրեմն եւ բանի ժամանակ, երբ որ սարգավակներն ալ գիշարագեն բանի դապոյգոսի անունը, առաջնորդի անունը եւ այլն, երբ որ գուկա այնտեղը, որ պիտի սե, եւ կահանայիս, որս բադարակը սմա, այսին կահանաս ալիշեցուր, որ բադարակը գրգադար է։ Իմ ակիչմը պոպոխություններ էրին, որնագյան մարգիսեն, երբ սրպազանիս, որ բադարակը սմա լուսան է, դամ եթե առաջնորդ մն է, որ կբադարակ է, օրնակի համար Գերմանիո առաջնորդը քարեկին սրպազանը, որը զբաղարակ է, հոն կահանայ է, հոն ուրիշ բան չի։ Եվ կահանայությունն է, որ հիմքն է ամեն գրոնական մեր աստիճաններուն։ Եվ այդ կահանան է, որ զարդարի մկրտությունը, եւ առանց կահանայի մկրտություն քոյություն չունենար։ Հիմա գարմը բաներ ես ձեզի պատրաստած եմ, շատ երկար մի չխոսին, որովհետեւ ուշացել ենք արդեն եւ չեմ ուզեր ձեզի սպասեցնել։ Գարմը բաներ մի խոսինք Սուրբ Գիրքեն, որ ուր դեղեն եկավ այս կահանայությունը եւ ինչպես հասավ մինչեւ այսօր։ Մենք եւ որ կահանայինք, այդ կահանայությունը ուր դեղեն եկավ։ Այս կահանայությունը ասեմ, որ գար ոչ թե միայն նոր ուխտի մեջ, գար նաեւ հին ուխտի մեջ։ Ահարոնը օրինակի համար կահանայ էր, ահագին կահանաներ կային, եւ այն ժամանակալ կահանաները գոծվեին ցետով, եւ այլ նյութերով գոծվեին։ Եվ մինչեւ այսօր անիրագը շարունակ է, եւ որ ովը մեկ կահանավի ձեռնադրվի, ուրեմն իրեն գոծեն ինչով, ցետով, որ է մեր միրոնը, որ անոր հետ խառնված կա զանազան տեսակի ծաղիկներու բույսեր եւ այլն եւ այլն, որպես անուշահոլություն։ Եվ հիմա եթե հարցնեք, որ լավ անիգա ուր դեղեն եկավ, եթե միայն ցետ է, հավա ուր դեղեն եկավ, որ մեջը հոդեր խառնվել ցան բարտեր ծաղիկներ եւ այլն, ուրեմն ասալ հրաման դար հին ուխտի մեջ Աստված Մովսեսին եւ Մոշինելցին իրենց դարը, իրենց ասա Մովսեսին ասա, երթաս այսպես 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 կնես։ Ինչ կնես, երթաս այդ դաճարը գոզես, որ ժամանակին էսենցիալիս կարևոր դերակցումը ներգրնալալ, որ շատերը ցեզ մեջ են լսած եւ շատերը լսած են, ժամանակին դաճարը, որ գշին դեր, անիգա վրան մներ։ Ինչ էր վրանը, յանի չալը խիմ։ Այսպես սկսավ դաճարը, եւ հետո հարաճացավ, եւ այսօրվա դրությամբ հասավ այս Սողոմոնին դաճար, Դավուդել Ահդ, որ գսեն։ Եվ հետո անիգա հարաճ, ուրեմն Աստված Մովսեսին հրաման տվավ, լսավ իրեն գերտաս եւ գոծեց այդ դաճարը, եւ նույնիսկ անոր մեջի եղած բաները, ամանները, չեմ գիտեր խնգամանը, չեմ գիտեր ինչ, այդ բոլորը պետք է օծվեր։ Եվ եթե դուք ներկա եղած եք եկեցվող կառուցման կամ եկեցվող բացման, այնտեղ կաթողիկոս կամ առաջնորդ դուք գա եւ այդ եկեցին գոծեն այդ միրոնով, որպես նշան եղած հին ուխտը։ Հիմա ով է կահանայաբեդը։ Կահանայաբեդը Սուրբ Գիրքի մերից օրվեցնե, որ կահանայաբեդը, կահանաներու բերը է Հիսուս Քրիստոսը, որ է կահանայաբեդը։ Եվ այստեղ շատ կարճ մերսեմ միայն, այդ եկեցիները կամ այդ հարամանությունները, որոնք չեն ընդունիր կահանայությունը որպես խորհուրդ, որ կահանայություն կա, որ ժամանակվա ընթացքին շարունակված է Մովսեսեն, մինչև Քրիստոսի օրերը, մինչև արագյալների օրերը, անոնց մենք գսենք, եթե Քրիստոս կահանայաբեդն էր Մելքիսեդեկի այդ խոսքին վրա, հապա Քրիստոս կահանայաբեդ էր որու, եթե կահանաներ չգան այսօրվա դրությամբ նոր ուխտի մեջ, ուրեմն նոր ուխտի մեջ Քրիստոս որու համար կահանայաբեդ է։ Հիմա
Երկրորդ գերը նոր ուխտի մեջ ինչպես եկանք մենք, այսին ես եւ մույս կանանը, այսինքն փորձենք որ շատ բարձ խոսենք, որ չկան շատեր որ երբեք չեն լսած այս բաները, ուզեմ շատ բարձ լինել։ Կանայությունը եկավ Քրիստոսեն ինքը հաստատեց։ Ինչպես ինքը հաստատեց, ուրեմն դրական գուգասի ավետարանի 10-10-րդ գլխում մեջ է, արդում գանչեց իր աշակերտները եւ անոնցմե ընդրեց 12 հոգի, ու անոնք արաքյալ կոչեցին։ Գնալալ մեգըսե լավ Քրիստոս միայն 12 հոգի ընդրեց։ Ուրեմն միայն անոնց համար է խոսքը, հավատուկ ուրդեղ են եկա։ Անոնց ալվադասան գուդանք եւ գսենք։ Քրիստոս 12 հոգին ընդրեց իրեն հետ միասին լարու եւ դարտանք նորեն Ուգաս ավետարանի 10-րդ գլխում մեջ գսե նեվություն։ Գսե ասկեի դերը ուրիշ 70 հոգի ալ որոշեց։ Ինչու որոշեց անոն, որբեսի իր արջևեն երկու ըրգեց, որբեսի երտան ուրդև ուր որ ինք գուզեր երտար։ Առաջ իրենց կվրգեր, որբեսի ժողովուրդը պատրաստեին, և հետո ինք պիտի երտար այնտեղ, որբեսի իր խոսքը դար իրենց։ Եվ այդ 72 հոգին ընդրվել են վերջ, որոնք կացին, ուրեմն եղավ մերքով քանի հոգի, 70 հոգի, 12 հոգի, 82 հոգի։ Քրիստոսի երկալեմ վերջ ինչ էին աշակերտները, այդ աշակերտները իրենց գարկին, երբ որ Սուրբ Հոգի են Քրիստոսեն արին Սուրբ Հոգին, դիսե որ նստած դեր Քրիստոս իրենց հետ, դիսե իրենց վրա փչեց Սուրբ Հոգին, եւ իրենց իշխանություն դվավ, որ երթան եւ հիվանդներ բժշկեն, եւ վեր սատանաներ հանեն մարդուց մեջ են, երթան քարոզեն, երթան եւ։ Երբ որ մերցավ եկեղեցին, եւ այս 70-ը եւ 11-ը, որովհետեւ ֆուտան այլևս չի կար, այլևս չգրցան անիկա շարունակի, որովհետեւ շատ ընդարձակեցավ ամբողջ աշխարհի մեջ, այն ժամանակ արաքյալները սկսան ծերմատրել եպիսկոպոսներ, ասապա։ Սկսան եպիսկոպոսներ ծերմատրել, եւ այդ եպիսկոպոսները իրենց հերթին սկսան քահանաներ ծերմատրել եւ եպիսկոպոսներ ծերմատրել։ Բողոս արաքյալնալ իրենց հրաման գուտա եւ լսե ծեր մեջ քահանաներ եւ այլն։ Բայց ովքեր որ գսեն, որ քահանայություն չկա եւ ասիկա ժողովուրդն է, որ շինեց, եկեղեցին է, որ շինեց եւ այլն, գսեն իրեն, չէ, Սուրբ Գիրքի մեջ շատ հստակ որ ենգա, որ արաքյալները քահանաներ ծերնատրեցին, եպիսկոպոսներ ծերնատրեցին եւ այսպեսով եկեղեցին ընդարակացավ, մերցավ եւ հարաճ գնաց։ Բիդի խոսեի ծեր իշխանություններու մասին, ալ որ դրվեցան արաքյալներուն, որ իշխանությունը որ դրվեցավ այդ քահանաներուն եւ եպիսկոպոսներուն, նույնիսկ մեղքերու թողություն դրվեցավ իրենց, որ նայգամարի որ եկեղեցի մեջ մեկ խոստովանանք կգադարին, այդ խոստովանանքի ժամանակ հրապար ես պիտի առաջարկեի, որ օրը մեկը թող աշխարհապարն է, որպեսզի բոլորը տալ հասկանանք ինչ կա այդ մեղքերու մեջ, այնտեղ լիստ մի կա, որ բոլոր տեսակի մեղքերը, որ մարդ կրնա կորձել, այնտեղ գրված են, եւ յուրականչուրը երբ որ գարտա Սարգավակ դամծուդիր եւ որ դարտա այդ հավատով խոստովանի խոստովանանքը, որ մեղարս դուձո հետո գսե, այնտեղ ամեն տեսակի մեղքերը կմած են, եւ ով որ այդ մեղքերը մեկ ծորձած է, արդեն օտոմատիկ դիժ այս այս մեղքին համար ես մեղարս դուձո գսեմ, եւ այնտեղ վերջավորության գսե, եւ կու արչեվդ դեր հայր կամ հայր սուրբ խոստովանինք մեր բոլոր մեղքերը, որ գործած ենք լան անով մտածելով, գիտնալով, առանց գիտնալով, եւ գիտեք, մարդիկ մեղքեր գործեն երբեմն առանց նույնիսկ գիտնան որ մեղք է, եւ հետո կանցնան որ անի կամ մեղք։ Եւ այնտեղ գսե, երբ արչերը հայր սուրբ կամ դեր հայր գխոստովանինք, որ այդ իշխանության որքեզի դրվեցա, որ տուն մարդոց մեղքերը ներես եւ արցագես, մեզի մեր մեղքերուն համար ծողություն դաս։ Եթե այնտեղ քահանան գսե, իմ իշխանությամբ ես ցեզի ձեր մեղքերը թողած համարեմ եւ գհանձնեմ ցեզի, այսին ցեզի գհանձնեմ եկեղեցվո Սուրբ խորհուրդներուն, որովհետեւ ինչ բարի գործ որ կատարեք, լա ցեզի բարի գործություն հավիտենական յանքին համար։ Այս անցնենք մեր մկրտության խորհրդին, ազիգա շատ կարևոր է մկրտության խորհուրդը, անոնք ուզեցիան պայման խոսին, որովհետեւ մեր վիճաբանություններ եղած են, ոմանք ասեն որ մկրտությունը չի գա, մկրտությունը կարևոր չէ, մկրտությունը բարձ եղելություն ունի, որ գրնա լալ եւ գրնա չլալ, այսինքն որպես խորհուրդ, որ Սուրբ Հոգին ընդունին, անիկա չեն ընդունի, եւ խոսքս որու է խոսքս, փոկականներ ունի, ժապատաբահներ ունի, Եհովայի վկաներ ունի եւ այլ, միայն ասեմ որ մի գյուղով երբ որ եղավ 327 թվականին, ուրեմն նի գյուղովի մեջ բոլոր եկեղեցիներն հավաքվեցան, եւ այս բոլոր եկեղեցիները ընդունեցին
մեր հավաքի բոլոր գետերը, եթե գիշեր կեսանկանը ցեզի խոսեցա հավատամքի մասին, եւ մեկ-մեկ փաստադրեցի։ Հիմա այդ գետերեն մեկն էր, որ կհավատանք մեկ մկրտության։ Ուրեմն այդ մեկ մկրտությունը, որ որոշվեցա, անիրա ուրտեղ են եկավ միգյո ժողով են, բոլոր համասայնության, եւ ասին, որ մեկ մկրտություն պիտի լա։ Բողոս Արաքյանը, Աֆեսոսի տեղածությունը։ Բողոս Արաքյանը։ Եվ հիմա ոմանք մեզ գիտեն, որ ինչու համար մենք չենք համացանի բողոքականերու հետ դարք մխնդիր վերու մեջ, եւ այդ խնդիրները մեկն ալ ինչն է այս մկրտությունը, որովհետեւ եթե մենք ասենք մեկ հավատք, մեկ եկեղեցի, մեկ Աստված եւ մեկ մկրտություն, հելա եթե դու քեզ ընդունի, որ մեկ մկրտություն կա, ուրեմն իմ հավատքիս մեջ ես ամեկ մկրտություն, ուրեմն այդ մեկ հավատքն ալ մենք իր մեջ համացանյակ չենք։ Եթե կհավատանք, որ մեկ հավատք կա, ուրեմն մեր հավատքը գրեսե, որ մեկ մկրտություն կա։ Եթե դու չես հավատար մեկ մկրտության, եւ Ողոս Արաքյալը գրեսե, որ մեկ մկրտություն է, եւ եթե Արաքելականը գրեսե, որ մեկ զավակն երկա փոխկականն լա, դանես իրեն փոխկականն ես, եւ դու իրեն նորեն մկրտես, անիկա նշանակե, որ դու դեմ կգործես Ողոս Արաքյալի խոսքին, որ գրեսե, որ մեկ մկրտություն կա, դու կդարես երկու մկրտություն։ Ամենի կարևոր ավետարանը, որ խոսի մկրտության մասին, ուրեմն Հովանու ավետարանի մեջ երրորդ գլուխը, երբ որ գխոսի Նիկոդիմոսի մկրտության, Նիկոդիմոսի հետ Քրիստոսի հանդիպումը։ Նիկոդիմոս ով էր, մեծ մարդ մներ, հրեաներու մեջ մեծ մարդ մներ Նիկոդիմոսը, եւ ասիկա գիշերով եկավ Հիսուսիկով, եւ ասավ իրեն, ինչ պետք է անեմ։ Երբ դարձան ցեզի շատ արագ դի դարձան ցեզի, որ գեսի ժամանակ չգործվի, գեսե փարիսեցիները մարդ մեր Նիկոդիմոս անունով, որ հրեաներու պետք մներ։ Ասիկա գիշերվա մեջ եկավ Հիսուսիկով եւ ասավ անոր Ռապի, ռապի, այսինքն վարդապետ։ Գիտենք, որ դու Աստուծո մեջ վարդապետ եկած ես, որովհետև մեկը չի կրնար անել այն նշանները, որ դու գնես, եթե Աստված իրեն հետ չլա։ Ուրեմն այստեղ կարևոր գետ մգա, որ Նիկոդիմոսը հավատացել էր, հավատացյալ էր։ Հակառակ որ կվախնար, անոր համար գիշերով եկավ իրքով, ես ասա, «Ես կվախնամ, ես, բայց ես գիտեմ, որ դու Աստուծո մեջ եկած ես, որովհետև եթե դու Աստուծո մեջ եկած ես, այս բաները, որ դու գնես, մեկը չի կրնար»։ Ելավ Հիսուս պատասխանեց իրեն եւ ասա, «Ճշմարի, ճշմարի գսեմ քեզի, եթե մեկը նորեն չդնի, չի կրնար Աստուծո տակավորությունը մտնել»։ Այսուհետ մարնավոր մարդը, մարնավոր ցեվով կմտածի եւ հոգեվոր մարդը, հոգեվոր ցեվով կմտածի։ Նիկոդիմոսը, որով էր դագավին չեր ընդունած հավատքը, անոր համար միայն մարնավոր ցեվով կմտածի, եւ իրեն Հիսուսը ասա, որ եթե մեկը նորեն չդնի, չի կրնար Աստուծո արքայությունը մտնել։ Այստեղ գսե Նիկոդիմոսը զարմացավ, ասա, «Ինչպես կրնա մեկը դնիլ, որ զերացած է, որովհետեւ ինքը ծերացած է»։ Բարելի բան է գրեսե, որ մեկ երկրորդ անգամ իր մորը որովայնը մտնե, երբ նորեն ծնի։ Հիսուս պատասխանեց իրեն եւ ասա, «Ճշմարի, ճշմարի դահակնեմ քեզի, եթե մեկը ճուրեն եւ հոգի են չծնի, չի գրնար Աստծո արքայությունը մտնել, որովհետեւ մարմինեն ծնածը մարմին է եւ հոգի են ծնածը հոգի է»։ Ուրեմն, երբ որ մենք երկրորդ ծնունդ ունենանք, այդ երկրորդ ծնունդը հոգեվոր ծնունդ մնե, որ մենք ծնենք ավազանի մեջ են։ Հիմա Արիգա որ դարիքին գլա, առաջին 40 օրը գլա, երբ որ մեկ ձնի 40 օր վեր գմգրդվի, կամ մեկ ամիս վեր, կամ մեկ տարի վեր, կամ 10 տարի վեր, անիկա հազիվ դե մգրդվի, անիկա չուրեն եւ հոգիեն նորեն ծնած գլա եւ քրիստոնյա եղած գլա, քրիստոնյա գամբանդի, անունը քրիստոնյա գլա։ Լավ, եւ այժմ Հիսուս իրեն որպեսի ավելի փաստաբեր ինչ կսեր, գսե հովը գրպչե ուր որուզե, գիտեք, որ դուրս է գնաք, հող մը գզարնես ցեզի, դու գրեսեք այս հողը, պետք է այդ օմյան գսկակ որ հող մը փչես, եւ այդ հողը ուր գնաց հետո, ով գիտե ուր գնաց հետո, մեկը չի գիտե ուր գնաց, դա ուր գե եկա, գնալալ արևել, կեն եկա, գնալալ արևմուտք, կեն եկա, մեկը չի գնար անիկա որոշել, եւ այս մկրտության խորհուրդն ալ Հիսուս կփաստարի Նիկոդիմոսին եւ գսե անիկա գնմանի հովին, ինչպես որ հողը գպչե եւ դու չեք գիտեր որ անիկա ուր դեղին եկավ եւ ուր գնաց, այնպես ալ է անոնք բոլորը, ովքեր նորեն ծնան, հոգի են։ Ուրեմն, մգր մարնավոր ծնունդը սկալի եւ դեսնվելիք ծնունդն է, բայց հոգեվոր ծնունդը, ավազանեն ծնունդը, անիկա խորուրդ մնե, որ անիկա միայն գրնաս սկալ, եւ անիկա ինչպես գրնաս սկալ, Ողոս Արաքյալը գսե, իրենց բդուղեն, բրնանք դիրկե անոնք լավ բդխադու են, մենք գիտենք, որ անոնք ծնած են նորեն, հոգի են։ Իսկ եթե լավ բդուղներ չեն, անոնք ուրեմն, եւ ես ցեզ ասեմ, որ մենք եւ մեր երկիրներում մեջ արևելքի մեջ մանավանդ հազիվ մեզի տեսնենք, գիտեն որ մենք քրիստոնյա ենք, եւ մենք հազիվ մեկը տեսնենք, գիտեն որ ազգը քրիստոնյա չէ, եւ խոսք մնա որ գսենք, գսենք երեսի վրա միրոն չկա, երեսի վրա միրոն չկա, հայտնի է որ քրիստոնյա չէ։ Լավ, մկրտությունը պայմանն է,
Voi եւ մեգը եթե քրիստոնյա հավատացյալ դիլլ մգրդությունը իրեն համար պայմանն է առանց մգրդության չի գնարելա։ Եվ ճիշտ այս հարց մը գհարաճացնեմ մեր եւ փոխկականներում իջ փոխկականները գիտեն որ մարդը միայն հավատքով գարտարանա։ Այսինքն եթե քուն հավատաս կփավի։ Չի փավի։ Եթե միայն հավատաս այս անցյալն ալցեզի, որ սատանաներն ալ գհավատա։ Սատանաները գհավատան Աստուծո։ Եվ սատանան քերով բներու խումբի մեջ էր։ Հրեշտակավի դեր։ Եվ որ արդասակրեցավ ճանչումա եւ հավատումա։ Այո, եւ խոստանա։ Եվ առ համար Հիսուս եթե միայն հավատքն է, հավատքը չի փավի, պետք է հավատքեն յետք մգրդություն ալելա։ Եվ այդ մգրդութենեն յետք դեր ուրիշ լարի բաներ կան, դեր զղջուն կա, դեր ավաշխարություն կա, շատ բաներ կա։ Եվ առ համար երբ որ մենք գտանք Բողոս Արաքյալի նամակները, դեստենք որ Բողոս Արաքյալ գտնում ադներ բանջի մարդոցնե որ հավատան, գսե ով որ չհավատա, չլա։ Անիկա որու գսե, անոնք ովքեր որ դեր քրիստոնյա չեն, անոնց գսե որ պետք է հավատանք, իսկ ովքեր որ հավատացած են արդեն, գսե իրենց որ հիմա պետք է մերդվի։ Եվ այստեղ ես շատ գեղեցիկ օրինակ մը կայեմ աշխիս արջեր, Սավուղը, ասեն։ Սավուղը, շաուը։ Շաուը։ Սավուղը ըմն, ասիկա Բողոսը, Բողոս Արաքյալը, որ հիմա ամենամեծ Արաքյալն է մեր եկեղեցի մեջ, ուրեմն ինքը ամենամեծ հալածողներն էր քրիստոնյաներում։ Ինքն էր, որ գերտար այն ժամանակ, ինչ որ քրիստոնյաներ կան, գերտար եւ իրենց սպանդերու մեջ դիտներ եւ չարչարեն, որպեսզի քրիստոնյաներն վազանցին, եւ այն ժամանակ Հիսուս երևացավ իրեն, եւ զար իրեն Սավուղ, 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 ինչու ինձ հետամտեսի, բան այն ժամանակ Սավուղը ուրեմն բարձի եկա եւ Հիսուս իրեն ասաց որ դեսիկի մեջ լսավ իրեն գնա Դամասկոսի Անանիայի կողք գնա եւ այնտեղ պետք է գածի դիլա դեսեք հակառակ որ Հիսուս իրեն երևացավ եւ Հիսուս իրեն բարձի բերավ եւ Հիսուսի ձեռքով ինքը հավատաց եւ որ գնաց Անանիայի կողք ինչ եղավ Անանիան իրեն ասաց պետք է մգրդվի իրեն հիմա մգրդվի ուրեմն մգրդությունը շատ կարեւոր բանն է որ պետք է եղա եւ այստեղ կարեւոր գետ մը գալ գա ես նշեմ լավ եղավ որ անիլասիր Հիսուս մեկումը չմգրդեց։ Չէ։ Մեկումը մգրդեց։ Չէ։ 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 Հիսուս մգրդեց։ Հիսուս փոքրիկ։ Չէ։ Շուտով։ Փոքրը լվարով։ Ահա։ Չէ։ Անիկա մեղքերու լվացում մներ Անիկա եւ որ ոտքերը անոր համար գսե հիմա դուք ինչ եղաք սպասակ։ Ուրեմն լվացումը ջուրով, ես այս մասին ես անցյալներ երբ որ ցեզի խոսեցանք հիշում եմ գրդության պես մարդ ամեն օր գրնա զորի, ամեն օր ամեն բարգյան տեսեք ցեզի քանո ցույց տամ։ Անցյալները երբ որ դուքայի որ ցեզի գրդության մասին դիտի խոսի, օդոյի մեջ գշած արդենս։ Միտ քրոխս միտ կրնի եկա, երբ բռնեցի այսպես մեկ ցերկով դիրեկցիոնը, մեկ ցերկով գրեցի, որպեսի այս գետերը կարևոր բաներ են, որ ասում մենք պետք է բահենք, եւ ոչ թե նայ մեզի բահենք, այլ նիկա ուրիշներուն ադանք որ մգրդությունը ջուրով մգրդվի։ Հովանես մգրդիչը միջև դրանց մգրդել էր։ Հովանես մգրդիչը ասավ, ես ցեզի գմգրդեմ, բայց ինձ մեր վերջեգողը ցեզի Սուրբ Հոգիով դիներ։ Այսինքն ըստեղի պես Սուրբ Հոգիով չի մգրդում։ Ջրով Քրիստոսը։ Ով չէ, Քրիստոսը եւ աշակերտը մգրտատեին, չէ՞ ջրով։ Այո, նայ։ Որս դամ հինդա հավը կոզմի կրտված էին։ Ճիշտ է, բայց մգրդությունը գար հին ուխտի մեջ ակա։ Հին օրենքով մգրդություն դար եւ նոր օրենքով ալ մգրդություն կա։ Այն ժամանակ գրված էին, ամեն օր գրված էին, ինչպես որ իսամները։ Անի հավաշարության։ Հիմա այդ գերի մասին բերի, քան որ ինչ է տարբերությունը հին ուխտի մգրդության եւ Հովանեսի մգրդության եւ Քրիստոսի մգրդության։ Ուրեմն, ինչպես որ գիտենք Ադամ եւ Եվան Եվ որ Աստված ստեղծեց իրենց, առաջին մեղքը գործեցին։ Եվ այդ առաջին մեղքը, որ գործեցին, որ Աստծո պատվիրանին դեմ գեցան եւ չկալեցին Աստծո պատվիրաններու մեջ, ուրեմն այդ մեղքը մեզի ժառանգվեցավ։ Երբ առոր համար մարդիկ միջեր վերջին ուխտի մեջ գրեցնենք, որ գերտային ինչ կնեին, գլվացեին, ինչպես որ այսօր իսլամները գլվացեին, մեղքերու լվացում գսեին, եւ նաեւ գերտային ողջագեզներ գտնային։ Ինչ ողջագեզներ, օրինակ մեկը հավ մգար, ներ մույսը ոչ հար մգար, ներ չեմ գիտեր ինչ գերտային ատենտաներու արյունը գտավեին, որովհետեւ իրենց մեղքերեն, իրենց այդ աթամական մեղքերեն, ապամ եւ այլ կորդած մեղքերեն, որովհետեւ առանց ծերվազատվին։ Բայց Քրիստոս երբ որ եկա, մենք մգրդվեցանք իր արյունով Եվ մգրդության խորհրդով, որ մենք ջուրով գլվացվենք, այն մարդը, որ գմգրդվի ավազանի մեջ, այդ Ադամ եւ Եվայի կորձած մեղքեն լրիվ կվերջ, անկա գերտամ է վրա։
Հիմա անգերեր չի նշանակել, որ մարդ մեղ չի գործել, անգերեր մարդ նորեն մեղ կրնա գործել, եւ անցյալները ցեզի կարծեմ ասեի, որ Պողոս առաքյալը հասա, որ հարգարակ, որ ես գործեմ, բայց գսե նորեն չարը գհաղթե իմ մարմինիս դիգարություներու։ Մարդ ամեն անգամ կրնա մեղ գործե, եւ անոր համարե, որ մեզի դրվեցա երկրորդ կամ երրորդ տեսակի խորհուրդը, որ է ինչը ավաշխարությունը։ Ավաշխարություն ինչ կնշանակի, այսինքն զղջալ գադարված մեղքի համար։ Երբ որ ես մեղք մի գործեմ, չի փաբեր, որ ես ասեմ, ես մեղք գործեցի, երբ մեղա Աստծո ասեմ, չի փաբեր այդտեղ, այլ ես նայած թե այդ մեղքը ինչքան ծանր մեղք մնե, անոր հիման վրա ես կգնամ ավելի եւ զղջալ, եւ եթե պետք է, պետք է որ այդ այդքան ծանր մեղք մնե, որ ես գործացեմ, նույնիսկ լալու աստիճան գրնամ երկալ, որպեսի Աստված ներե այդ հանցանքը, որովհետև հանցանքներն ալ աստիճանավորում ունեն։ Գան բզգիկ հանցանքներ, կամ մեր հանցանքներ, կար ավելի մեծ հանցանքներ, որ բոլորը կներվին, բայց գան հանցանքներ, որ չեն ներվիր։ Օրինակի համար, Սուրբ Հոգի դեմ հայհոյությունը անիկա գյանտին մեջ չի ներվիր։ Սուրբ Հոգին, եթե մեկ հայհոյ է Սուրբ Հոգին, անիկա հարցարձակապես անիկա չի ներվիր։ Անոր համար մեկ հետաքրքրական բան մնալ գա ես ձեզ իսեմ, ուրեմն ես շատ հանդիպած եմ մարդոց, որ քրքուր գնեն։ Բայց դակավին մեկը չեմ հանդիպած, հակառակ որ այդ մարդիկը անուս մարդիկ են, չեմ գիտեր ինչ են, դակավին մեկը չեմ հանդիպած, որ Սուրբ Հոգի դեմ մեղաճա։ Դու կսար եք, ես չեմ լսած։ Եվ անիկա ուր դեղեն կա, կգարձեք, որ այդ մարդիկը, որովհետև Սուրբ Գիրքը կգարտացեր են, անոր համար է, որ չեն հավ ես Սուրբ Հոգին, չէ, որովհետև անիկա աստվածային ուժն է, որ մարդու մեջ դրած է, ասած է դես, ինչ որ ենես, եթե զղջաս, ես կնամ քեզ իներել, բայց եթե Սուրբ Հոգի դեմ մեղանչես, ես անիկա չեմ գնա քեզ իներել։ Մինչև ոս մեկը զերիկ մունի կամ փամը գուզեք ավելցնել։ Լավ, ուրեմն անոր մասին ալ եկեցին մեզի լուծումներ տրել։ Եթե դեր հայր չգա, եւ երեխան գա, որ հիվանդ է, հերուդուներեն, որ գնալալ ներնի, իրեն գործեր հասցնեն ուրիշ եկեցի, որ դեր հայր գա, նույնիսկ եթե կատոլիկ լա կամ ինչ լա բնաշճուրի, իսկ եթե երբեք դեր հայր չգա, սարգավակը գրնա այդ մգրդությունը ընե։ Եթե սարգավակը չգա, գրնա թբիր մանիգա ընե։ Եթե շատ կարևոր է, չուրով, չուրով գնունք, բերի մգրդե իրեն չուրով, միայն գպավե, որ իրեն չուրով նույնիսկ հասցնել լվա, եւ ասե, որ մգրդեցի քեզ հորը որդին, ես Սուրբ Հոգին առնով, անիկա փաբարար է։ Իսկ եթե նույնիսկ, չմերած, իսկ եթե նույնիսկ թբիրալ չգա, հիմա գասնի մոր արմիչե վերջին գետը ձեզ գասնի։ Եվ եթե դեպիալ չգա, ովև է մեկ, որ կհավատա քրիստոնյա իրա, եւ եթե Ճահաստուսին իրեն այսպեսի մեկումը կո, եւ Սաղալ գմերա, այն ժամանակ եկեցին իրեն միայն գտրոշմե, միրոն գտնի վրան, եւ անգեվել չգտավ։ Միայն բերի խնդրեմ, որ մենք մենանք այս նույն մեր նույթի մեջ, որպեսի դուրսերը չելեք, եթե դուրսերը լենք, գրնանք ուրիշ դեղեր երտալ, եթե մեր նույթեն դուրսել էլ, այն ատեմ նույթը պակատ չէ։ Ուրեմն, ուրիշ ծեզի պամմը ասեմ, որ նորեն կարևոր է, անցյալը Թունիսիր եւ ֆիդես Թունայիա։ Ամեն ինչը մենք կսենք, որ նոր գդագարան, մենք ունենք նոր գդագարան եւ ունենք հին գդագարան։ Նոր գդագարանը կամ փոխչարցնե հին գդագարանը։ Հին գդագարանի մեջ մեզի նշաններ դրվեցան, խոսքեր դրվեցան, մարգարեություններ դրվեցան Քրիստոսի կարուն վրա, թե Քրիստոս գրիկա, այսպես գրիկա, այնպես գրիկա, այս բոլորի մասին ուր խոսվեցավ, խոսվեցավ հին գդագարանի մեջ։ Հիմա նույն ձևով, եւ որ մենք խոսենք մգրդության մասին, մգրդության մասին ալ նորեն մեզի նշաններ դրվեցան, ուր հին գիտակարանի մեջ Մովսեսի օրերը միջև հասնելու նոյին օրը, նոյան դաբանի պատմությունը գիտեք, նոյան դաբանը, որ աշխատ չրհեղ էրավ, եւ նոյը արավ իր ուտո հոգիով մտան այդ նոյան դաբանի մեջ, եւ հետո չրհեղ էրավ, եւ հետո նավը մնաց Արարատ լեռան վրա, եւ հետո նոյը աղավնին դրծուց, որպեսի երդա, եւ դեսնե եթե ջուրերը վերջացան, եւ հետո աղավնին քնած, եւ իրեն հետ ինչ բերա, դու ինչի ջուր, ցիտենի ջուր։ Ուրեմն այստեղ ասիգար խորհրդանշե նորեն մդրդությունը։ Ուրեմն նավը այդ մեծ, որ մենք գոչենք դաբանը մեծ նավ, անիկա մդրդարանն է։ Ջուրը արդեն ջուրն է,
Աղավին Սուրբ Հոգին է, որ Հիսուսի վրա է ջարդ մկրտության ժամանակ, եւ Ցիտենիի ջուղը որ բերա, անիկա որ ծետը գշինվի եւ միրոնը գշինվի եւ այդ միրոնով մարդիկը մկրտվի. Ասիկա մեկ խորհրդանիշ մնե, որ դրվեցավ այն ժամանակեն եւ այսօր է, այսին այսօր Հիսուսի կալենդրը չէ, որ մենք սկսանք հասկանալ, որ ինչ կատարվեցավ, ինչ սկսվեցավ, այսպես սկսված էր, անոր համար այսպես եղավ։ Կոդերը պասվեցան, հիմա մինչև այսօր կան կոդեր, կան աղնի խոսքեր, որ մարդիկ նոր սկսած են անիկա հասկանալ եւ բացադրել եւ տեսնել ինչ է նպատակը եւ մինչև ուր գնանք հասնել։ Երբի վրա քանի օր չեղավ 40 օր Արոն համար մեր եկեղեցին ասում է որ երեխան 40 օրվա մեջ պետք է մկրտվի ինչու որովհետև այդ երեխան որովհետև Հիսուս գսե ով որ չձնի հոգիեն իրեն առաստուծո արկայությունը մտնել ելա այս երեխան եթե մենք իրեն արի չդվին որ ինքը ճուրեն ձնի լավ ինչպես առաստուծո արկայությունը գիտի մտնի չգնալ մտնել լավ դեսենք բզդիգը չի գնալ համահասկանալ պետք է հասկանա արան Հետո մգրդվի, ասաս սխալ է, ինչու որովհետև մգրդվելով դու սուրբ չես դառնալ։ Քանի բաթոլիկներն են։ Չէ, փոխկականները։ Փոխկականները վերողակականները, դեսեն որ երեխան չես մգրդել, որովհետև ինքը չի ասկնա, բայց մգրդությունը խորքի մեջ մենք որպեսի վերջանանք ապտամական մեղքեն մեր վրայն հանենք եւ այն ժամանակ մեզի արգայության դուրը կբացվի։ Բայց անգերվեր շարունակություններ կան, որպեսի մենք կարենանք մտնել։ Եվ առնոր համար է որ երեխան պետք է մգրդվի։ Եվ Հիսուսը ասավ, երբ որ երեխաները գուզեին քալ Հիսուսիկով եւ այլն, ելավ արին դարին իրեն որ այդ իմաստով ինչպես հիմա մենք երեխաներում գնենք որ մեզ իմին է գացեք, գացեք գուզեին քեզ, այն ժամանակ էլ այդ մարդիկ այսպես գնեին որ երեխաները դարեք աստեղ են որպես Հիսուսի բերնեն փամը լսենք, դեսնենք ինչ գսե, այն ժամանակ Հիսուսը ասավ իրենց՝ մի արգիլեք այդ երեխաները ինձ ինքան, որովհետեւ այդ երեխաներուն համար է երկնքի արքայությունը։ Ուրեմն արոնք եթե մգրդեն կամ չմգրդեն, նայած իրենց դարիքին արդեն Հիսուսը ասա որ իրենց համար երկնքի արկայությունը, եւ այդ մգրդությամբ մենք դրոշմենք իրենց եւ այդ դրոշմը գտնենք վրան, որ ինքը եղավ այս երեցո Քրիստոսի երեցո անդամը եւ նորեն ծնավ եւ այս մարմինին մեկ անդամ։ Ուսուր փոքին դիստան, այլ անգևեր չէ թե այդ աբաշխարը ինչ են մտածում։ Աբաշխարը։ Այո։ Պայքարի մտածում չէ ֆանսը դրանք են։ Ուսուր փոքին Հետո ուրիշ գետնալ գա, որ արաքյալները, Հիսուսի արաքյալները երեխաներ մգրդեցին, կամ չմգրդեցին։ Սաջան Ֆիլիպի, Ֆիլիպոսը, որ ասիկա։ Այո, այո, ամոս։ Կորնելիոսը, եւ հետո բանին օրը հոգեկալուստին օրը 3000 դեսիկ այդտեղ շատ լավոր բան գա, աբունը շնորհան ինչպես է։ Եսե 3000 ռոկի այդ օրը մգրդվեցան։ Լավ, իրենք առաջ հավատացին, որովհետև այդ հոգեկալուստին օր եւ որ ելան արաքյալներ եւ սկսան իրենց խոսի լեզուներով եւ այլն, դեսե բոլոր 3000 հոգի հավատացին եւ եկան իրենց արաքյալներով եւ ասին, դեսեք մենք հավատացին, ինչ ենք հիմա դացեք մգրդվեց։ Է ինչու մգրդվեց, հավատացին մարդիկը, եթե միայն հավատքը գտավ, ուրեմն այդ մարդիկը հավատացին, անգևեր ինչու շարունակի։ Եվ դեսե 3000 հոգի մգրդվեցան։ Այդ 3000 հոգի մեջ կային գիներ, կային մարդեր, կային ծերեր, կային երիտասարդներ, կային երեխաներ, կային նոր ծնվածներ, բոլորը կային ջուրի մեջ։ Եվ եթե մգրդությունը կարևոր չէ, ինչ պետք էր հապա, գիտեք, արաքյալներ այն ժամանակ կանի արաքյալ են, 11 արաքյալ։ 11 արաքյալ մգրդեցին 3000 հոգի։ Մեկ օրվա մեջ, դա եթե շատ կարևոր չէ մգրդությունը եւ պայման չէ, ապա ինքը արաքյալները ինքն ինքնին հոգեցուցին, որ իրենց վրա մեկ հատ աղոթեին, ուզեին իրեն եւ աղոթեցին ծերի կարծիք, չէ, մգրդությունը շատ կարևոր է եւ առանց մգրդության բամը չի գերնալ։ Հիմա համը գա որ եւ որ մենք մգրդությունը կկատարենք եւ ազգա շփախտաբար ես ալ քեմներ եւ դան շատ մի եկեցիներ չեն ներ որ երեխան պետք է 3 անգամ թաղինք ճուրի մեջ։ Այսինքն չի բավեր որ ոտքի գերցնենք։ Հիմա անցյալներ հոս մգրդություն մի եղավ։ Է ավազանը արդեն այսքան է։ Է բզդիկնալ գրենք արդեն մեծերը բզդիկ է։ Ես այս բզդիկը ինչպես թաղեմ ավազանի մեջ։ Չեն դնա թաղել։ Անամ մարդը բրենք ճուրով գրուխին վրա 3 անգամ գտապեն, բայց ներսը շնորհալին ինչ կսի ազգամ երեցու հայավերները մեկն է։ Գզե ան կհանան, որ 3 անգամ երեխան ճուրի մեջ չթաղի, դարկալուսիլա։ Եստի բաց 3 անգամ պետք է աղի ջուրի մեջ ամբողջությամբ բոս արաքյալը։ Հաճը հիմա արալ ցեզի բիծեմ, ինչու համար պետք է աղենք իրեն ջուրի մեջ, որովհետև բոս արաքյալը դեսեք ինչ գրե։ Ուրեմն մգրդությունը
նմանցնեմ եզի Քրիստոսի թաղունին եւ հարության։ Բողոս Սարակյալը հրոմայացիներուն իր գրած նամակի մեջ 6-րդ գլուխը դեսեք ինչ կսե։ Գսե ուրեմն անոր հետ թաղվեցանք մգրդության։ Անոր հետ թաղվեցանք մգրդության մահվան համար։ Իր մահվան իր մերնելու հիշարակին թաղվեցանք մգրդությամբ, որպեսզի ինչպես Քրիստոսը մեր ելներին հարություն արավ, օրը պարկով, այսպես էլ մենք ընդառանք նոր կյանքի մեջ։ Ուրեմն թաղվեցավ շուրի մեջ 3 անգամ, ինչու 3 անգամ, որովհետև Հիսուս 3 օր մնաց գերեզմանի մեջ, 3 անգամ թաղվեցան, 3 օր թաղվեցան, հետո հարություն արինք արդեն նոր մարդ եղան, նոր քրիստոնյա մարդ։ Հովնան Մարգարենալ, անշուշտ ասիկալ լսած եք, եւ որ Նինվեի այդ ժողովուրդը ճապաշխարեց, Հովնանի 3 օր նորեն մնաց 60 օրի մեջ, եւ ասիկա Հիսուսը այն ժամանակ եւ որ խոսեր իր մահվան մասին, գսեր որ պետք է 3 օր եւ 3 գիշեր Հիսուս մնա ինքը մնար հողին մեջ եւ երրորդ օրը հարություն արի։ Ուրեմն դեսեք քրիստոնեությունը ես միշտ ասեմ, չենք կրնալ մեկ համար մարնել Սուրբ Գիրքեն, եւ ասենք որ Սուրբ Գիրքը ասանք է ասած։ Եթե Սուրբ Գիրքը ասանք է ասած, եթե նայենք շարունակությունը ինչ է, որովհետեւ իսկայն մենք գիտնանք այդ ասածը ինչ նշանակի։ Ուրեմն մեռած մարդը նեղ չի գործել գսի Պողոս Հարակյալը։ Ինչպես։ Այն մարդը, որ Քրիստոսով մեռավ եւ թաղվեցավ չուրի մեջ եւ հարություն արավ, նոր սկես ստացավ, ինչպես Պողոս Հարակյալը գսեր՝ դուք որ Քրիստոսով մերդվեցաք, դեսե Քրիստոսը հակվեցաք։ Դեսե գնամացնե, այս հակուս չէ որ գնաս փողը, դեսե հակվեցաք Քրիստոսը, այսին Քրիստոսի մեջ մենք միացանք եւ մեկ մարմին եղանք եւ առավար անցանե որ ցեզի խոսեի սուրբերու բարեխոսության մասին, գսեի որ քրիստոնյան ինչ գուզետ օղլա, մերնի ձովի մեջ ծուգեր ու դեր իրեն, արի ձու դեր իրեն, ինչ գուզետ օղլա, անիգար Քրիստոսի մարմինին անգամ մնե, որովհետև եթե անիգար Քրիստոսով մգրդվեցավ եւ Քրիստոսը հակվեցավ, այն մեկ այդ հակուսը չի գնար վրայն հանել, բացի եթե ինք ուզե այդ հակուսը հանել։ Մգրդության բարգևները ինչ են, երբ որ մեկը մգրդի, ինչ կստանա։ Ուրեմն նախ բրկություն եւ բրկերի։ Երկրորդ, նոր ծնունդ, որ նորեն գծնի, այլևս այդ մեռած մարդը, այդ մեղավոր մարդը Ադամ եւ Եվայի գմերնի իր մեջ նոր գծնի։ Երրորդ, մեղքերու լվացում, տեսեք, մեղքերու ներում չէ, մեղքերու լվացում, որովհետեւ ինքը գլվացի իր այդ հին մեղքերը։ Չորրորդ, մահ եւ հարություն, որ ցեզիսի որ ինքը գմերնի Քրիստոսի հետ տավելով եւ հետո հարություն գանե։ 5-րդ նորոգություն, անիկա նոր մարդ դառնա, որովհետև ինչպես ասին, հին մարդը հակուստը արեց վրայեն, եւ նոր մարդը հակուստը հակվեցավ, եւ միություն, որ ամենը կարևոր։ Միությունը, որ անիկա միացավ Քրիստոսի եկեղեցին։ Եվ ամոր գմերտե ին մեջ սկսեց Քրիստոսը, ես այլևս իրեն դուրս պիտի չանեմ, բայցում պիտի մտնես, որպեսզի ինքը քեզ դուրս չանի։ Այսինքն, եւ եթե մեկը չմգրդվի, չի գնար նաև հաղորդություն առնի։ Եվ անո համար ով որ գզրգվի մեղրդուտենեն, գզրգվի նաև հաղորդուտենեն։ Եվ հաղորդությամբ ինքը մեղքերու թողություն կստանա։ Եվ եթե այդ հաղորդությունը չառնի, մեղքերու թողություն չի ստանա։ Լավ։ Հիմա ինչու համար մեղրդությունը մեկ անգամ է։ Ասիկա Պողոս Հարակյալը շատ սիրուն նմանություն ունի դիտ։ Ժամանակին հրեաները, ինչպես որ մենք քրիստոնյաները ստիմգրդվենք, հրեաները դթլփածվին։ Ուրեմն Պողոս Հարակյալը գսե, «Ցուկ ամբողջացած եք անով, որ գլուխն ամեն պետության եւ իշխանության, անով ալ դպատվեցաք անձերագերց դպատության»։ Ինչպես անձերագեր, այսինքն ոչ թե ցերկով գադարված ամնե, այլ առանց ցերկի գադարված դպատություն մնե, որ գխորոշանշե մգրդությունը։ Եվ գսե, «Անոր հետ թաղվեցաք մգրդությամբ, եւ անով Եթե առոր հետ հարություն արիք, հավատալով Աստծո ներկործության, որ մերելներեն հարություն դվալիր։ Քանի որ ժամանակին հրյաները դրպադությամբ իրենց կողմ դրպադություն էր, դրպադությունը մեր անգամ էր։ Եվ եթե Պողոս Հարակյալը գրեցե որ Քրիստոսով մեր մգրդությունը հոգևոր դրպադություն է, այդ հոգևոր դրպադությունը մեկ անգամ գլա, չի գնար երկու անգամ բնդել։ Երբ հավատքի մեջ ան Պողոս Հարակյալը ինչ գսե, այս ճիշտ ձեր խոսքի մասին, գսե երբ որ մենք մանուկ էինք, գսե մանուկներու պես կմնաց է։ Տարտքը մենք գսունեին, եւ այն իմաստով որ Աստծո խոսքով գնեսան։ Երբ որ երեխա էինք, գսե երեխաներու պես կմնաց էինք։ Բայց հիմա երբ որ չափահաս եղան,
այլևս ազսո խորուրդները սկսանք ասկան։ Այստեր պամը գա, որ ես քորդ առակելոցի մեջ այս պանի պատմությունը, որ չարաջ խոսեցանք պանդապահի պատմությունը Ֆիլիպին, այնպես որ Անիկա ես խոստրի, որ անպայման ձեզ հետ գարտամ, Անիկա շատ գեղեցիկ պամն էր, որ այսինքն ես շատ գարտացել եմ, բայց որովհետև այս անգամ գարտացի մկրտության համար, առու համար տեսա, որ շատ ավելի գեղեցիկ պամն էր։ Գսե ազ Ֆիլիպին պանդապահ մներ, որ Բողոս Սարակյանը և ուրիշ առաքյալներ պանդի մեջ էին, ուրեմն իրենց պանդապահը ով էր, այո, ուրեմն Ֆիլիպի անունով պանդապահ մներ, որ իրենց պահագություն գներ։ Դարտանք դեսնենք ինչ գսե, գործ առաքելոց 16-րդ գլուխը, ուրեմն գսե գես գիշերին Բողոս և Շիղա, աս երկուքը, որ պանդի մեջ էին, գսե գավոտեին և գործմերկեին աստուծո պանդարգյալներն ալմդիկ գնեին առոց, պանդի մեջ ուրիշտ մարդիկ ալգային, որ գլսեին, որ իրենք ինչ գավոտեին և այլը։ Անմիջապես գսե բոլոր ծուրերը բացվեցան, անշուշտ ինչպես բացվեցավ, սուրբողքին բացվեցավ, բացամայրտուրը, գսե բոլոր ծուրերը բացվեցան և բոլորին գաբերը կակվեցան, բոլորը ով որ ցերկը կապված էր, ով որ ոտքը շղթաներով բարդին կապված էր, գսե այդ գես գիշերին ամեն շղթաները կակվեցան և ծուրերը բացվեցան և պանդապահը գսե երբ արտնցավ այդ պանդապահը ու բացված տեսավ պանդի ծուրները, գսե շատ վախծավ, քաշեց ծուրը և բիլիսպաներ ինքսինք բիլիսպաներ պանդապահը, որովհետև ինչու՞ դու պանդապահ ես, դու ասոր պահագություն դինեի, եթե ասոն պախեին, արդեն իր մեծերը իրեն, պիտի սպանեին իրեն, առու համար հսավ ավելի լավ է, որ ես իմ բալկովս, ես ինձինքը սպանեմ, նախ կան իրեն ձեր կիման, որ դեմ առոն գրնալ ամիայն չսպանեմ, ինձին գրնալ ամիայն մարդասպանություն գելեր, ուրեմն Բողոսը բարձրացային կանգնեց տեսավ իրեն, որ այսպես պիտինեք, գսե բարձրացային կանգնեց սավ իրեն մի վրասեր դուն քեզի, որովհետև բոլորս հոս են, լսեք, այսինքն Բողոս չուզեց, որ այնտեղ մեղք մկրադարվի, ուրեմն Աստուծո նախախնամությունը այն էր, որ այդ պանդապահը, լսեք, հակարակ որ պանդապահը, հակարակ որ ինքն էր, որ պահագություն գներ, և լսե այստեղ, որ այդտեղի պանդի մեջ եղողները նույնիսկ գլսեին Բողոսի և իր ընկերոջ աղոթքները, խոսքերը և այլն, և հավանաբար այդ պանդարգյալները շատեր դարձի եկան, բայց այս պանդապահը դարձի չեկավ, և Անիկա դարձի չեկավ ինչու, որովհետև Աստուծո նախախնամությունը գար, որ մեզի այստեղ նամակը պիտի գա ասելու, որ զգուշեր իր անսնասպանությունը չի գրնար ընդունվիլ քրիստոնեության մեջ։ Եվ գսե ինչ կսավ իրեն Բողոս Սարակյալը, ասավ թուն քեզի մի սպաներ, ասաք պամին, մենք բոլորը սոս են, ճվախանք, առալ գսե ջրակ մ ուզեց, այսին ջրակ մոմ մ պամ ուզեց, որպեսի տեսնել ստուկե, որ բոլորը հոս են, գսե վազեցներս տողարով ինգավ Բողոսի և Շիղայի արջև ու դուրս բերավ զանոնք ու ասավ, մարդը տարձի եկավ, և ասավ դերեր, ինչ պետք է ենեմ, որպեսի պրգևին։ Ուրեմն երբ որ տարձի եկավ և հավատարձ և զունգի եկավ իրենց արջև, Անիկա արդեն կնշանակե, որ ինքը հավատարձ, այդ կան օրեր, որ առանք պանդի մեջ են իրեն հետ, և ինքը գլսեր, գլսեր, և հավատ գլսել ենք ու կան, այն ժամանակ գսե իր զունգերուն արջև եկավ, երբ հավատարձ, բայց կպավեր ասանք, դեր պավեր, գսե առանք կալ ասին Բողոս իր ընկերը, ասին հավատա դեր Հիսուսին և պիտի պրկվիս, մարդը հավատաց, գսե ու դիրոչը խոսքը կարոզերցին անոր ու բոլոր անոնց, որ իր դան մեջն էին, ինքն ալ գիշերվան նույն ժամում առավ զարենք, լված անոնց վերկերը, այսին առակյալներուն, և ամիջապես մգրդրվեցավ, ինքը և բոլոր իրենիններ, այսին ովքեր իր ընտանիքի և իր դունի մեջ գային։ Ուրեմն հետո սեղան դրավ անոնց արջև և այլն և այլն։ Ուրեմն մգրդությունը պայմանն է, հավատքը միայն հավատալը չի պավեր, միայն մգրդվիլալը չի պավեր, մգրդվել են վերջ, ունինք նաև աբաշխարությունը, աբաշխարության են վերջ, ունինք հաղորդությունը, և այս ձևով ամբողջ քրիստոնեությունը իրարու գաբված շարան մնե,